Փոքրիկ խմբակի փոքրիկ ներկայացուցիչը եւս մեկ անգամ փորձել է ինքնահաստատվել իմ անվան վրա եւ փորձել է անցնել անձնական վիրավորանքների։ Բայց հաշվի առնելով իմ դաստիարակությունը, չեմ իջնի այդ մակարդակին, կխոսեմ թվերով։ Ներկայացնելով վթարների տևողությունը, փորձել է խեղաթյուրել եւ մանիպուլացնել Նարեկ Կարապետյանի խոսքը։ Նարեկ Կարապետյանը չի խոսել վթարների տևողության մասին։ Նարեկ Կարապետյանը խոսել է վթարների քանակի մասին։ Վթարների քանակը 2024 թվականին կազմել է 1659, ֆորս մաժորը 896, 2025 թվականին վթարների քանակը 2360, ֆորս մաժորը 1602։ Տոկոսային տարբերությունը կազմել է վթարների դեպքում 42%, ֆորս մաժորի դեպքում 78,8%։ Ասածից վառ ապացույցն է ՀԵՑ-ի կողմից վճարված տույժերը ժամանակին վթարները չվերացնելու հետ կապված։ ՀՑԿ-ն սահմանել է կարգ, ըստ որի, եթե ՀԵՑ-ը չի վերացնում վթարը ՀՑԿ-ի կողմից սահմանված ժամկետում, վճարում է տույժ բաժանորդներին։ 2024 թվականին ՀԵՑ-ը վճարել է բաժանորդներին 251,8 միլիոն դրամ։ 2025 թվականին մոտավորապես 255-ից 260 միլիոն դրամ։ Դա էլ իմիջիայլոց առանց Էրեբունու վթարների։ Ուրիշ էլ ինչ կարելի էր սպասել, բազմաթիվ անգամ սահմանադրությունը խախտած, Արցախը հանձնած եւ պետությունը կործանման հասցրած այս փոքրիկ խմբակից։ Մեր խնդիրը ժողովրդին ճիշտը ներկայացնել է եւ իմիջիայլոց ինչ եղավ իմ կողմից առաջարկված ուղիղ եթերում բանավեճը, որի ժամանակ պարզ էր դառնալու ամեն ինչ։